Հայ-իրանական սահմանի անցակետում 2025 թվականից վերահսկողություն կիրականացնի միայն Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը։ Թե ինչու այդ խնդիրը չի կարգավորվել 44-օրյա պատերազմին, նախորդած ավելի քան 2 տասնամյակներին դժվար է հիմնավոր պատասխան գտնել։ Հայաստանի արտաքին սահմանների պահպանումը Ռուսաստանին թողնելու որոշում կայացվել է ռազմաքաղաքական չափազանց բարդ իրավիճակում 1992 թվականին, երբ Լեռնային Ղարաբաղի կորստից 5 րոպե էր պակաս։ Ռուս-հայկական այդ պայմանավորվածությունն անշուշտ Հայաստանի անվտանգության կարևոր բաղադրիչ էր, բայց փոխվում են ժամանակները, նրանց հետ էլ առաջնահերթությունները։ Մենք չենք կարող ասել, եթե 1998 թվականի հունվարի 7-ից 8-ին Հայաստանի անվտանգության խորհրդում Լեռնային Ղարաբաղի կարգավորման փուլային ծրագիրը չմերժվեր, կողմերը գնային իրավիճակի լիցքաթափման, կոմունիկացիաների բացման կամ նորերի գործարկման, ինչ սկզբունքներ էին դրվելու պայմանավորվածությունների հիմքում։ Ինչպես ասում են, ունենք այն, ինչ ունենք։ Հայ-իրանական սահմանին հսկիչ ծառայությունն անցնում է Հայաստանին, և դա շարքային որոշում չէ։ Բաքվի Թուրան գործակալության խմբագիրն իրավիճակը բնութագրել է այսպես. Հայաստանը ստանում է Զանգեզուրի միջանցքի վերահսկողությունը, Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի ստորագրման շանսերը մեծանում են։ Համաձայնությունը, որ Իրան-Հայաստան սահմանի հսկողությունն անցնում է հայկական կողմին, ձեռք է բերվել Կրեմլում Պուտին-Փաշինյան բանակցությունների արդյունքում։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Պեսկովն ասել է, որ Վլադիմիր Պուտինը Փաշինյանի և Ալիևի հետ առանձին հանդիպումներում քննարկել է նաև Զանգեզուրի միջանցքի թեման։ Նիկոլ Փաշինյանը և Իլհամ Ալիևը Մոսկվա են մեկնել Ռուսաստանի վարչապետ Միշուստինի Թեհրան, այնուհետև Երևան այցից մեկ շաբաթ հետո։ Բայց այդ ընթացքում Երևանը ժամանել նաև Իրանի առաջին փոխնախագահ Մոհամեդ Ռեզա Արիֆը, որտեղ մասնակցել է ԵՏՄ պետությունների կառավարությունների ղեկավարների նիստին։ Կասկածից դուրս է, որ Իրանի առաջին փոխնախագահը Հայաստանի իշխանության հետ քննարկել է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հարցը, ինչի շուրջ Թեհրանում բանակցություններ է վարել Ռուսաստանի Դաշնության վարչապետ Միշուստինը։ Հայաստանի ինստիտուցիոնալ ընդդիմությունը և նրան աջակցող քաղաքագիտական շրջանակները հայ-իրանական սահմանի հսկողությունը հայկական կողմին վերապահելը գնահատում են գրեթե որպես աղետ։ Քաղաքական մեկնաբաններից մեկը նույնիսկ հղում է արել իրանական անանուն աղբյուրներին, որ իբր Նիկոլ Փաշինյանի այդ քայլից չափազանց զայրացած են։ Իրանական կողմից այդ արդիվ պաշտոնական արձագանք դեռևս չկա, որևէ անդրադարձ չկա նաև Բաքվի քաղաքական և փորձագիտական շրջանակների կողմից։ Թուրանի խմբագրականը թերևս բացառություն է։ Վլադիմիր Պուտինը Զանգեզուրի միջանցքի հսկողությունը Հայաստանին հանձնելու հարցն Իլհամ Ալիևի հետ քննարկել է։ ԱՊՀ գագաթնաժողովի ելույթում Նիկոլ Փաշինյանը խոսել է Սյունիքում բեռնափոխադրումների և ուղևորների տեղաշարժի հսկողության պարզեցված ռեժիմ կիրառելու Հայաստանի պատրաստակամության մասին։ Գրեթե մեկ տարի առաջ Սյունիքում Կալինինգրադի նախադեպը կիրառելու մասին խոսել է Իլհամ Ալիևի օգնական Հիքմետ Հաջիևը։ Թեմայի վերաբերյալ ռուսաստանյան մամուլի հրապարակումներից մեկում ակնարկ կա Ջուլֆայի երկաթուղային հանգույցի մասին։ Խոսքն արդյոք Հայաստան-Իրան երկաթուղային հաղորդակցության մասին է։ Ադրբեջանը պատրաստ է Նախիջևանով Հայաստանին ելք տալ դեպի Իրան, իսկ Մեղրի հորադիս գծով ապահովել Ռուսաստանի հետ հաղորդակցությունը։ Ադրբեջանը կընդունի փոխադարձության և համաչափության սկզբունքը, թե կգնա վաբանգ։ Ռուսաստանը միջանցքից հեռանալով կողմերին թողնում է դեմ առ դեմ։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հրամանագիր է ստորագրել, որով ավելի է պարզեցրել Վրաստանի քաղաքացիների Ռուսաստան առանց վիզային մուտքի հնարավորությունն ու կեցության պայմանները։ Ակնհայտ է, որ Պուտինի այդ քայլը Վրաստանի կառավարող ուժին ուղղված, այսպես ասած, նախընտրական շարժ է, որը նաև թերևս պատասխան է վրացական երազանքի քաղաքականությանը։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին հայտարարել է, որ Վրաստանի խորհրդարանի ընտրությանը հաղթելու պարագայում վրացական երազանքը առաջնահերթ քայլերի շարքում է դիտարկելու Ռուսաստանի հետ հարաբերության լիարժեք կարգավորումը։ Այս դիրքորոշմանը զուգահեռ լարվում է Վրաստանի և ԱՄՆ-ի, Վրաստանի և Եվրամիության հարաբերությունը։ Վաշինգտոնն ու Բրյուսելը Վրաստանին մեղադրում են ժողովրդավարությունից և եվրոպական ուղղուց շեղվելու համար, թեև Թբիլիսին պաշտոնապես շարունակում է հայտարարել Եվրամիության և ՆԱՏՕ-ին անդամակցության կուրսի մասին, որն ունի նաև սահմանադրական ամրագրում։
Դիմակայությունը Վրաստանի հարցում մեծանում է, խաղադրույքները բարձրանում եւ ընդլայնվում, եւ այդ ֆոնին առանցքային է դառնում, թե Վրաստանի խորհրդարանի ընտրությանն ու օգտին կծառայի այն ռեսուրսը, որ տնորինում են հարևան երկրում Ադրբեջանն ու Թուրքիան։ Թեև շրջանակը թերևս չի կարող սահմանափակվել դրանով, քանի որ Վրաստանի հարցը էական նշանակություն ունի նաև, թվում է, թե որոշակի հեռավորության վրա գտնվող Իրանի եւ շատ հեռու թվացող Չինաստանի համար։ Հոկտեմբերի 11-ին Թուրքմենստանում տեղի է ունենալու Իրանի եւ Ռուսաստանի նախագահների առաջին հանդիպումը։ Առաջինն այն իմաստով, որ Պուտինն ու նորընտիր նախագահ Փեզեշկյանը դեռ չեն ունեցել վիզուալ շփում։ Կրեմլի խոսնակ Պեսկովը հայտարարել է, որ նրանց հանդիպմանը կքննարկվի հարցերի լայն շրջանակ։ Պետք չէ բացառել, որ նրանց հանդիպման կարևոր թեմաներից կլինի եւ Վրաստանը։ Վրաստանում աշխարհակաղակական ռեժիմն Իրանի համար էական նշանակություն է ունենալու Սև ծով մուտքի առումով։ Միևնույն ժամանակ, եթե վրաց-ռուսական հարաբերությունն ընթանա կարգավորման տրամաբանությամբ եւ այդ ռեժիմում լինի կայունություն, ապա Իրանի համար դա կարող է լինել Ռուսաստանի հետ հաղորդակցության ցամաքային այլընտրանք Ադրբեջանին։ Թե Իրանի, թե Ռուսաստանի համար դա շատ կարևոր հարց է, քանի որ այդ իմաստով կնվազեցնի կախվածությունն Ադրբեջանի ցամաքային ճանապարհից։ Այդ հանգամանքը թույլ է տալիս եզրակացնել, որ Իրանն ու Ռուսաստանը Վրաստանում թերևս կգործեն միասնական ճակատով, իսկ ահա Ադրբեջանը թերևս շահագրգռված կլինի, որպեսզի Վրաստանում ավելի մեծ լինի արևմտյան ազդեցությունը, քանի որ այդ կերպ ավելի մեծ է լինելու Ռուսաստանի եւ Իրանի կախվածությունն իրենից։ Բայց Պուտինն Ալիևի հետ վերջին շփումներում թերևս փորձել է լուծել նաեւ Բաքվի դիրքորոշման հարցը։ Ստացվել է, թե ոչ ասելը հնարավոր չէ։ Մյուս կողմից այդ հարցում նաեւ էական է լինելու Չինաստանի վարկագիծը, որը վրացական Անակլիայում կառուցում է մեծ եւ խորան ավահանգիստ, այդ երկիրը դիտարկելով թերևս իր համար միջին միջանցքի հիմնական ուղի։ Պեկինը, սակայն, այդ հարցում ավելի շուտ կպայմանավորվի Ռուսաստանի թե Արևմուտքի հետ։ Դա որոշակի նշանակություն կունենա նաև Ադրբեջանի պահվածքի հարցում, որը հուլիսի սկզբին Շանհայի գործակցության կազմակերպության գագաթնաժողովի շրջանակում Չինաստանի հետ կնքեց ռազմավարական գործընկերության հռչակագիր։